Բարև ձեզ։ Այսօր ես եկել եմ իմ տատիկի եղունգները անեմ ու էս սրանք թազա բաներ ունեմ։ Ես այն մյուս օրն եմ սկսել եղունգներ անելը։ Այն մյուս տատիկիս վրա եմ արել, սենց մի հատ, սենց սիրուն short almond nails ու հիմա եկել եմ Աննա տատի եղունգները անեմ։ Ինքը իմ Անուշկա գեղեցկուհի թոռնուհին ա։ Էն էլ բերես կողմ, Անուշկա ջան։ Որ հիմա ցույց տաս, ինչեր ունես, դե ցույց տուր։ Okay, էսի են short nail-ներն ա, որ էսի ինքը սենց 240 piece ունի, բայց հիմա 230 ունի։ 240 հատ եղունգներ կա մեջը, բայց հիմա 10-ը օգտագործել ա, մնացել ա 230-ը։ Ահա, սա իրա տուփով, այսպես գեղեցիկ, սա եղունգները։ Այսի իմ եղունգների nail polish-ներն ա։ Գույներն են։ Հա, գույներն են։ Էսի մի հատ սենց սիրուն լույս ռոզվի ա ու ինքը ստեղ գրած ա միաու վերևը, էս մեկը սենց փայլուն կապույտ, սենց սիրուն գույն ա։ Էսի այտենց էլ nail polish չի, էսի սենց shiny glitter ա, սենց որ փայլեր են։ Եղունգներին որ detail-ներով անես ու ըստեղ էսի top coat-ի համար ա։ Այո, մանիկյուրի բանը քսելուց հետո որ top coat անես, չէ՞, վերևի մասը քսել։ Էսի իմ cuticle oil-ն ա, այդ cuticle-ներիդ համար, որ ծնում ես, քսում ես cuticle-ներիդ, ու ըստեղ էս nail glue-ն ունեմ, որ տատի եղունգները կպցնեմ, երկու հատ ունեմ, էս մեկն եմ օգտագործելու։ Ես իմ գույնը կբերեմ, որ քսես, Անուշկա։ Okay։ Էսի իմ filer-ն ա ստեղ, ինքը գրած ա քո համար step-ները, էսի step 1, ինքը shape-ն ա, step 2, իրան սենց smooth ես անում, step 3, էսի buff-ի համար ա, step 4, որ ինքը սենց shine ունենա, polish։ Ցույց եմ տվել։ Այստեղ էլ ասետոն կա, որ կարող է եղունգ այդ միսի վրա անեմ։ Կամ որտեղ ա ասետոնը, որ մաքրեմ այդ, որ թարս տեղն եմ արել, ու այստեղ իմ բոբան ա։ Դե էսի, էս ցույց տվեցի էսի։ Հիմա այստեղ իմ ամբողջ մանիկյուրներն են, սրանց մեջից մենք կընտրենք, որն ենք քսելու։ Այս սրանք էլ կա։ Հա, այդ երկու կողմը դիր, բարես սրանք։ Որ իմանանք որը ումն ա, ումն ա։ Հիմա հերթով ցույց տուր սրանց իրանց գույներով։ Ես սա եմ, ասենք, վերջնական ընտրել այս գույնը, մատի գույնը, եղունգի, սա այստեղ թող մնա։ Այս էլ ա սիրուն, սենց փայլերով, սենց gel ա։ Սա դեղին փայլն ա, սա այս գույնն ա, սա էլի top, էսի եղունգը Էսի top coat ա։ Top coat ա, հա։ Սպիտակ, փայլուն, դեղին, այսպիսինը կա։ Կապույտներն ունենք։ Այստեղ էլ մի հատ կապույտ կա։ Այսպիսի դեղիններն ունենք։ Այդ հափահարենք սրանք։ Հա, ոսկեգույն շատ գեղեցիկ ա։ Սրանցից մեկը օգտագործելու ենք։ Սա էլ ա ոսկեգույն։ Մենք մատիս համար, այս մատի համար օգտագործելու ենք։ Okay։ Մենք։ Էդի կակրած Լիոնայի սիրած գույները։ Հա։ Ռոզվի ու բան։ Այո։ Դեղին։ Սա էլ էլի բուժիչ ա ինքը։ Էս ինչ ա։ Եղունգների համար։ Glue health polish։ Էսի Սա կարող էլ ա պետք փայլուն, էլի չէ, հիմա պետք չի լինի։ Հա, սա քոնն է, մեկ է սա։ Էլի, ինքը էլի բուժիչ բան ա, սա այսքան կա։ Հիմա սրանց մեջից մենք ընտրելու ենք այս գույնը, չէ՞։ Մեկ է սա ենք վերցնելու։ Մեկ է այս դեղին ենք վերցնենք։ Top coat։ Մի մատի համար։ Ահա։ Մեկ է top coat-երից մեկն ես վերցնում։ Հիմա սրանք բերում ենք ամբողջը այս կողմ։ Տանում ենք այն կողմի վրա, որ ասենք թե չխանգարի, այ այսպես ենք, հա։ Անում ենք այստեղ։ Դե շարի, վերջում շարի սիրուն բալս, այսպես սիրուն, ակուրատնի, այսպես հերթով շարի։ Կգաս ամեն օր տատիկի մատերը օրը մի գույն կներկես։ Հա՞, սիրուն, սիրուն։ Ապրե իմ բալենը, տենց է կսովորես սիրուն մատերը սարքել, հետո կգաս մեզ կսիրունացնես մեր մատերը։ Okay, հիմա ես ինձի չգիտեմ կակրած քո այդ եղունգների size-ը, մի հատ մատերը տեսնեմ, սիրում եմ այս մի մատով ես սկսեմ, ոնց որ կակրած ճիշտ size-ն է, այս սրան կարող երեք հատ վերցնեմ։ Սրանք այս հələ պիտի հələ ես size-ը check անեմ, տեսնեմ ճիշտ կլինի։ Տեսնեմ հələ։ Ինձ թվում է size-ը լավն է այդ երեք մատերի համար։ Հիմա ճկույտիդ համար այս մեկը դաշտ կոմնի պահել, այս մեկը լավ է ճկույտիդ ու բուրդիդ համար, տեսնենք էսի մի Հələ տեսնեմ։ Էսի լավ է։ Հələ տեսնեմ։ Թվում է լավ է նա։ Չէ, էսի մի քիչ փոքր է ոնց որ, մի քիչ մեծ է։ Մեկը կարող է։ Մի համար մեծ է։ Էսի մի համար մեծ է։ Այդ էս։ Կակրած։ Ահա, էսի իսկական է արդեն։ Շատ սիրուն է։ Okay։ Դե հերթականությամբ դիր, հերթականությամբ սրանք սիրուն շարում ես։ Արդեն գիտես, չէ, որն է այս մի ձեռքի համար էլ, եղունգների համար։ Արդեն եղունգները պատրաստ են։ Սկզբում սոսինձն ենք անում ու էդի արդեն արել եմ, դե հենց հիմա եղունգն եմ կպցնում։ Okay։ Կարող է սոսինձը արդեն մի քիչ էդի շուտ ենք դե քսել, կարող է մի քիչ չորացել է, մի քիչ էլ քսեմ։ Մեկ կպցրել ենք։ Ջրամուր կպել է, անուշկո։ Միշտ ամա Այս կողմից այն կողմ, հա, կողմը։ Քիչ էսի դժվար է դա, որտեվ ձախ ձեռքս եմ օգտագործում, ես աջլիկ եմ, բայց ինձ թվում է ես կարամ։ Հա, այս սխալ է տատիկը նստել, այս կողմ պետք է նստեի։ Հա, Ոչինչ, տատիկը քեզ կօգնի հիմա։ Տատիկն էլ սենց կանի, այսենց։ Ահա, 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 ահա։ Կպավ, հա, վերջ։ Չէ, այստեղ սպասի։ Դու բան արա, դու դիր, ես տատիկը կսեղմի, ամուր կկպնի։ Չեմ ուզում սենց Թարս է նստած, Նե, ես իհարկե ես եմ թարս նստել։ Ոչինչ։ Ուզում ես կարաս դու ես կամ էլի գաս, ասես Հա, ճիշտ ես ասում։ Տատիկը գաս ուստը։ Ուստի։ Եղունգները վերցնեմ։ Կամ էդի հիմա որ պետք չի։ Դե։ Մեկ։ Եղունգների վրա ես ձեռքը դրել։ Այս կամ բերենք, ինքը էսի ճկույթն է, գիտենք։ Ապրես։ Ճկույտիկ, ճկույտիկ։ Իմ մատիկն է ան։ Ինչը դու ճկույտիկը կի։ Երգի իմ աղջիկը, տատիկն էլ իրան կօգնի ու կպցրու, կպցրու, կպցրու։ Այ, բութ, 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 բութ։ Էս եղունգները, էս սրանք, ես համեն պապաս իմ համար Amazon-ից առել ա, ու էսի short ա։ Օ, պապան ա քո համար օրդեր արել, ապրի պապան։ Շորտն էլ ա, որովհետև որ երկարն էլ վերցների, ինչ կարեր աներ։ Հա, Like, բա։ հազիվ կարեր, Բա, չես կարող։ ծանր կլիներ ձեռքդ, ոնց իրար լավ չէր կարող աներ։ Ապրես շատ։ Okay, հիմա այն մյուս ձեռքն ենք անում։ Մի ձեռքը վերջացրեցինք, բայց մանիկյուրով շատ սիրուն ա լինելու։ Ապրի իմ աղջիկը։ Եղունգները հիմա անում ենք, որտեվ ես ուզում եմ, էս մի քանի օր ասում էի, թող գնանք տատի տունը եղունգները գցեմ։ Այն մյուս օրը չէի կարող, այն մյուս օրը որտեվ խորոված էինք սարքել։ Դե այսօր եմ եկել տատիս տեսնեմ ու իրա եղունգները անեմ։ Ու ուրիշ reason խի եմ տատի եղունգները անում, որովհետև հեսա ինքը ուտելիք ա սարքելու ու վիդեո ա անում, որ ձեզի ցույց տամ ոնց ա սարքում։ Հիմա պիտի խաշլամա սարքեմ, գարի խաշլամա եմ սարքում։ Ասես տատիկ ջան, արի եղունգները սարքեմ, համ էլ որ իրանց ցույց տաս, ասես որ սիրուն եղունգներ եմ ես սարքել, քո եղունգները սիրուն սարքել եմ, համ էլ որ ցույց տաս իրանց։ Ասեցի դե օքեյ։ Համ էլ ես այդպես արագ եմ անում, տենց գնում ես, արի սիրունացնեմ, ասես մատերս սիրուն։ Գնում ես այն ուրիշ տեղերը 50 դոլար, ու այտենց 3 ժամ տևում են։ Ես կարում եմ էսի 30 րոպեից պրծնում ես։ Բա, ահա, տեսաք։ Տատի ջան, պիտի գնաս 3 ժամ տևի, արի ես 30 րոպեում կսարքեմ։ Հոպրեի աղջիկը։ Խելացի ես, էй դու շատ անուշկա ջան, շատ խելացի ես։ Լավ չեմ քսել կլեն ես կողքին։ Մի հատ ասեմ։ Ես հիմա տատի եղունգները ֆայլ Այս եմ կողմ է, անում։ ֆայլ Այս անում։ մեկն եմ օգտագործելու, որտեվ էսի սենց ուրիշ սենց դիթեյլներ ունի, էսի որ shape-ի համար, էսի որ լավ երևա տալիս։ Էսի shape-ի համար, էսի որ իրան smooth սարքես, էսի սենց որ buff սարքես իրան ու այս մեկը որ shiny լինի։ Օ, դե արա տեսնենք։ Shiny։ Okay, հիմա այս մի ձեռքով ենք սկսում։ Արա, արա, արա։ Հա։ Թվում է, էսի մի քիչ դժվար կլինի, էսի որ օգտագործեմ։ Smooth-ը որտեղ ա, այստեղ։ Էսի վերջում կօգտագործեմ, իմ nail filer-ը կօգտագործեմ, ասենց իմ համար ավելի easier, որովհետև ինքը ավելի easier է։ Smooth-ին անենք, smooth։ Հələ տենց ես շատ բան չունեմ այտենց եղունգների համար, բայց սի լավ ա ինձ թվում ա այսքան բաները հիմա Ոչինչ, որ կամաց, կամաց։ Այս մեկ կօգտագործեմ։ Այս nail filer-ները պապին ա իմ համար առել։ Այս մեծը այն մյուս օրն ա իմ համար առել։ Այս սրանք մի, like, ամիս առաջ էր առել։ Ու ես մի քանի, like, երեք, երկու, մի ամիս առաջ չեմ էլ տենց լավ հիշում, ես եղունգներ էի սկսում սենց սիրել սարքելը։ գնում ենք խանութից այն press-on, այն glue-աններն ենք առնում, ու ես հենց file էի անում, shape էի անում, ու նրանց սիրուն էին, հենց գույնը փոխել եմ, ամեն ինչ արել եմ, ու շատ սիրուն էր, գնացել էի այդտեղ ձկան, չգիտեի, խի ես պատրաստ չէի, չիմացամ գնում ենք ձկան, այդտեղ եղուկները վրես գնացինք ձկան, ես էլ ավտոյի մեջ փորձում էի շուտ հանել, որ կարողանամ ձուկ Գնացել ձուկ բռնելու պապայի հետ։ Հա։ Այ։ Ու ես չգիտեի, որ գնում ենք։ Ապրի իմ աղջիկը, վայ, դու ձկնորսություն էլ ես անում։ Երկար շարվար ունեի հագս, ես չիմացամ այտենց։ Ասենց գնում ենք տեղ, իմ համար էլ հետաքրքիր էր, որ տեղ ենք գնում։ Մենք արդեն file ենք արել ու հիմա պիտի ես իրան մի հատ պիտի polish անեմ, որ shine լինի։ Փայլացրու, Ալես, փայլացրու արագ արագ։ Չգիտեմ, էսի կլինի, որտեղ այն մյուս օրն եմ այտենց առել, տենց Կլինի շատ չեմ օգտագործել։ Փայլում ա, շատ սիրուն ա։ Շատ գեղեցիկ ա լինելու։ Ճկույտիկ, ճկույտիկ։ Էս արա։ Հələ այս սրա վրա որ դնենք, այտենց կարա լավ, այտենց որ այդ դրա վրա Չէ, ո վրա։ Easier լինի, հա։ Հա, սենց բան անեք, սրա վրա դնեք, սենց։ Որ սենց բարձր լինի։ Օ, ստեղ արդեն։ Հա։ Ինչ կողմ պետք է դնենք, օ։ Okay, էդի արինք։ Հիմա նրա polish-ներ, որ գույնն էր ուզում, ոսկին, էս մեկը, օй, ոսկին որ մատի վրա ենք արել։ Այս մատի։ Այդ մատի։ Այս մատերը անում ենք ոսկեգույն, սրանք ենք անելու, սրանք ընտրեցինք տեսակ, և այս գույնը։ Սենց nude գույնը։ Անունը ինչ է։ Crop top and roll, ինչ որ է, չգիտեմ։ Top and roll։ Մատիկը բռնի տակից։ Շատ սիրուն եղավ, Անուշկա ջան։ Հիմա դեղին փայլն ենք անում, որտեվ տատիկս այս մի մատի վրա դեղին փայլ ա ուզել։ Այս կողմը քիչ բան անենք այսպես։ Փայլը ասենց ինքը դեղինն ա փայլը ու ինքը սենց top coat-ի նման բան ա ինքը։ Էլի կքսենք, մի տակ էլ կքսես, ինքը բան կլինի։ Արդեն ավելի։ Կասեք, հեսա որ պրծնենք, կասեք, տատիս եղունգները սիրուն եղավ, ձեր դուրը ինչքան է դուք սենց սիրում, 1-ից 10։ 1-ից 10 գնահատականը կդնեք իմ աղջկաս աշխատանքը։ Ժողովուրդ ջան, ապրեք դուք, շնորհակալ ենք բոլորիցդ էլ, ձեր սիրուն, գեղեցիկ, այն անուշ խոսքերի համար, գեղեցիկ կոմենտների համար, նախապես շնորհակալություն եմ հայտնում, որտեվ գիտեմ, որ սիրուն-սիրուն բաներ եք գրելու։ Ապրեք դուք, բոլորիդ ջերմ պաչիկներ ենք անում Ամերիկայից դեպի տարբեր երկրներ, ձեզ շատ սիրում ենք։ Ահա, մնաց այս մեկը։ Ձեռքն է, այս մեկն էլ անենք ու հետո պրծանք։ Դե հիմա գնահատականը տվեք, Անուշկայիս աշխատանք։ Նայեք։ Այս top coat-ից հետո պիտի մի հատ էլ քո այս cuticle-ներին, այս բաներին, չգիտեմ ինչ են ասում, պիտի մի Կողքերը հատ որ էլ մաքրես։ Հա, պիտի մաքրեմ ու հետո պիտի մի հատ էլ Z սենց այդ եղունգների ինչ որ այա, քսեմ։ Ապրես, ապրես։ Շնորհքդ շատ իմ աղջիկ, ապրես, շատ սիրուն է սարքեցիր։ Շատ սիրուն։ Okay, հիմա մի քիչ էս կողքերը տեսնեմ ուր տեղ եմ սենց բան, էս մի կողքը սենց բան եմ արել, մի քիչ ասետոնով պիտի մաքրեմ։ Դե բարձր ասա, ացետոնով պետք է մաքրի կողքերը, որտեղ որ քսվել է մանիկյուրը։ Բարձր խոսա, որ լսվի։ Ես քո թարգմանիչն եմ, ինչ եմ։ Հա? Քո թարգմանիչն եմ։ Չէ։ Դե այստեղ արա պատատի, որ տեսնեն ոնց ես անում։ Վերջ Չոփիկի վրա։ Փաթաթում ես։ Ահա։ Դե այս կողմ, այս կողմ արա, ամեն ինչը որ այստեղ։ Մի քիչ ասետոնի մեջ, Ահա։ որ կարողանա ասետոնով լինի։ Ու մի քիչ էլ կարող է բան։ Լավ լինի։ Բեր այստեղ տեսնեմ այս կողքը։ Մաքրեմ կողքը։ Հիմա այստեղ մի քիչ Մի պուճուր էլ այդտեղ ա եղել։ Մի պուճուրիկ։ Իմ Անդուշկան, ասեմ, դեռ 9 տարեկան է, 10 տարեկան չկա։ Հիմա կտեսնենք ինչպիսի աշխատանք ա արել Էս իմ մի աղջիկը։ տարի 10 եմ դառնում։ Էս տարի, հա, էս մի տարի։ Էս տարի սեպտեմբերին դառնում եմ 10։ 10 տարեկան։ 10, 10, 10, 10, 10 տարեկան։ Հիմա արդեն պրծան, բայց մի հատ էլ այս վերջինը սենց ես մի հատ էլ եմ ներկելու այս մեկով, որ ինքը սենց լավ գույներ է, բա, լավ փայլ ունենա որ սենց։ Վերջացրեցինք։ Հիմա top coat-ը անեմ, որ ինքը shiny լինի։ Վերջինն ենք անում եւ վերջ։ Top coat։ Հիմա ես Z, այդ cuticle-ի Z-ն եմ քսում տատի cuticle-ների վրա։ Հա, յուղն ես քսում։ Հա, յուղը։ Բռնեմ մի ձեռով։ Վերջ։ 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 Վայ, վայ, արի մի հատ։ Ոյ, հրեշտակ, ապրես Տատի դու։ Nail tech-ն եմ հիմա։ Արդեն իմ եղունգները սարքողն է այսօրվանից իմ Աննուշկան, գնահատականը տվեք եւ տեսեք։ Ահա։ Լայքերը կդնեք իմ Աննուշկայիս։ Ինչ ասեմ, դե համեցեք ձեր եղունգները կսարքի, չէ՞ Աննուշկա։ Ապրիր, բալեն։ Դե ապրեք, ժողովուրդ ջան։ Չգիտեմ, եթե վիդեոն երկար եղավ, առանձին կգցեմ, եթե ոչ, գնում եմ խաշլամա գարի, խաշլամա համով թարմ նոր մորթած միս ենք գնել, գնանք պատրաստենք, կմիացնեմ այս վիդեոին, եթե ոչ առանձին վիդեո կանեմ։ Դե գնացինք, շնորհակալություն։ Ու տատի ուտելիքը շատ համով է, իր սարքածը շատ լավն է։ Ապրիմ, բալես, ապրես։ Սա սարքեմ, որ տես անուշ անուշ։ Դե անջատից։ Տեսություն, հարգելի ներս, ապրեք։ Հաջող։